Երևանի Արամի 23 հասցեում գտնվող պատմամշակութային հուշարձան շենքը, որը Հարակից տարածքում իրականացվող շինարարության հետևանքով հայտնվել էր փլուզման եզրին, ժամանակավոր կամրակայվի։ Կառուցապատողի հետ, քանի որ նրա պատասխանությունն է, համաձայնվեցինք, որ կազմվի նախագիծ, որով հենարան կառուցել և հողի սահքը կասեցնել, որը կպահպանի շենքը, միջև սյուները կառուցեն և ստորգետնյա ավտոկայանը հասցնեն զրուական նիշի, երբ որ հասցնեն զրուական նիշի, այդ սահքի խնդիրը այլևս չի լինի։ Արամի 23 շենքում Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախումբն անցկացնում է իր փորձերը։ Երգչախմբի գեղարվեստական ղեկավար Տիգրան Հեքեքյանը մեկ ամիս է, ինչ ահազանգում է շենքի վիճակի վատ տարածման մասին։ Շենքը կարող է քանդվել ամեն րոպե, ամեն պահի, հիմա մենք խոսում ենք, նույնիսկ վտանգավոր է, իսկ եթե լավ անձրև եկավ, գուցե միանգամից էլ տանի։ Արամի 23-ը ներառված է հին Երևան նախագծի մեջ, որը նախատեսվում է իրականացնել Աբովյան, Փաստոս Բուզանդ, Եզնի Կողբացի և Արամի փողոցներով պարփակված տարածքում։ Հին Երևանը ներկայում ունի երկու ներդրող. Old City ընկերությունը, ի դեմս շվեցարհայ Վարդան Սիրմաքեսի և Սերգե Ակոբիկ Դեր Սահագույան ՍՊ-ն։ Քոչնյան փողոցում ստորգետնյա 3 հարկ է կառուցվում, փորվել է մեծ փոսորակ, ինչի հետևանքով էլ վտանգվել է Արամի 23-ը։ Տեղում ժամանակին էլ ճիշտ չի սարքված եղել ցավոք սրտի մեր պապերի կողմից, այդ անկյունային երկու պատը իրար կարած չի, այսպես ասած, սա առանձին կանգնած է, սա առանձին, դե այստեղ որ այն տուփի շերտերին մենք ենթադրում ենք դրանից հեղեր, որ սկսել են հարվածել այդ պոկելուց, ցնցումներից նա բան արել։ Հին Երևան նախագծի ճարտարապետ Լևոն Վարդանյանի խոսքով քաղաքի տրանսպորտային վիճակը ավելի չծանրաբեռնելու համար որոշվել է փողոցի հատվածում իրականացնել աշխատանքներն ու բացել այն։ Վարդանյանը նշում է, որ ամեն դեպքում իր նախագծով նախատեսվում է Արամի 23 շենքը ապամոնտաժել և 3 մետր ավելի հետ վերականգնել, քանի որ իր առջև խնդիր է դրված եղել լայնացնել մայթը։ Խնդիր էր ես կողը և ես դիմացը, որ ինքը տարածք չունի, մայթ չուներ, որ ես շենքը քարերը մեկը մեկի համում է և ինքը գնում է հետ, նստում է ամբողջ կառուցապատման գծով։ Մշակույթի փոխնախարար Տիգրան Գալստյանը հակադարձում է ճարտարապետին։ Արամի 23-ը տեղական նշանակության հուշարձան է և ըստ օրենքի կարող է տեղափոխվել միայն բնական արհավիրքի սպառնալիքի դեպքում, իսկ մայթեզրի լայնացումը չի կարող հիմք լինել հուշարձանի տեղափոխման համար։ Եվ շենքը քանդել, նորից հետ հավաքել, այդ այլևս չի դառնում հուշարձան շենք, դա լինում է հուշարձան շենքի բեկորների օգտագործում, հատկապես Երևանում շատ են այդ տիպիսի դեպքերը, Արամի 23-ին այդ ճակատագիրը չի սպասվում։ Նախագիծը ես ասեմ, ժամանակին իր էսկիզային փուլը անցել է, նախագիծ էտապը անցել է, եթե որոշ ինչ-որ չինովնիկներ այսօր իրենց թվում է, որ իրենք կարող են հետին թվով, հա, գործընթացը արդեն անցած, նախագծերը հաստատված, շինարարությունները սկսված, իրենք գան իրենց քիթը կոխեն իմ ստեղծագործական աշխատանքների մեջ, իրենք սխալվում են։ Փոխնախարարի խոսքով հին Երևան նախագիծը համաձայնեցված չէ մշակույթի նախարարության հետ։ Ըստ նրա, դրա հետ կապված բոլոր նախագծերը դիտողություններով հետ են ուղարկվել։ Ես տեսել եմ այսքան ժամանակ միայն այլեքի վրա ամբողջ մեծ թաղամասի հատակագից, որը ոչ չափեր են երևում, ոչ նախագիծը այդ տեսքը չի ունենում, ասենք այ 3 թղթի վրա ամբողջ թաղամասի գծակից չի կարող լինել։ Գալստյանը նաև նշում է, որ խոսել է Երևանի նախկին գլխավոր ճարտարապետ Տիգրան Բարսեղյանի հետ, պարզելու արդյոք քաղաքապետարանը հին Երևան նախագծի կառուցապատման շինթույլտվությունը տվել է։ Գիտեի, որ ստորգետնյա ավտոկայան կառուցելու շինթույլտվություն ունեն, սակայն հետաքրքրվեցի արդյոք զրուական հարկից վերև շինթույլտվության իրավունք ունեն, ինձ պատասխանեց, որ չունեն։ Եթե դուք տալիս եք ստորգետնյա հարկին, ամբողջ օրգանիզմին, ամբողջ շենքի նախագիծն եք դուք հաստատում։ Չկա այնպես, որ ստորգետնյա հարկերը հաստատենք, ընդհանրապես զերոյից ներքև այդպիսի շինթույլտվություն, հասկացողություն, չկա այդպիսի հասկացողություն։ Նախկին իշխանությունների մոտ եղել է մոտեցում, երբ որ նախագիծը շատ վիճահարույց էր, այսինքն ինչ-որ բան ուզում էին հաստատեն, բայց գիտեն, որ դրա համար մեծ աղմուկ կլինի ու իրենք պետք է միշտ պաշտպանվեն և ասեն, որ դա մենք չենք հաստատել, հաստատում էին զրուական հարկը, աշխատանքային նախագիծը, որի մեջ լինում էր նաև, այսպես ասած, գլխավոր հատակագիծը, որի մեջ փոքր տես նշվում էր, թե ինչ է կառուցվում,
Այսինքն երբ որ պետք էր դա կարելի էր օգտագործել, որ տեսեք հաստատել են, երբ որ պետք չէր, կասեն տեսեք, որ չենք հաստատել։ Գալստյանը վստահեցնում է, Երևան նախագծի հետ կապված բոլոր հարցերը արդեն քննարկվել են կառուցապատողի հետ։ Որոշվել է հարկայնությունը, որ պետք է չէ ելնի 3 հարկ պլյուս 1 հարկ մասարդային որևէ հուշարձան չի քանդվելու, չի ապամոնտաժվելու, չի տեղափոխվելու։